Երկչույն սիրուշոն բացարեք լուսանկարեր ապարակել ծննդատան հիվանդասենյակից։ Նա ուլտրաձայնային հետազոտության է եղել, որից պարզ է դարձել, որ երեխան պետք է շուտով ծնվի, արդեն կշռում է վերջինս 4 կիլոգրամ 100 գրամ։ Սիրուշոն էմոջիների միջոցով արտահայտել է իր զարմանքն ու վախը երեխայի քաշի հետ կապված։ Հավելենք, որ երկչույն ընտանիքի հետ միացյալ նահանգներում է ծննդաբերության նպատակով։ Նրա կողքին է նաև մայրը՝ Սյուզան Մարկարյանը։ Այս շրջանում Սիրուշոն բավականին ակտիվ է։ Նա լուսանկարներ էր հրապարակում որդիների հետ, հետևելով նրա տեսքին երևում է, թե որքան է փոխվել նրա կառուցվածքը և շուտով կծնվի նրա դուստրը։ Ավելի վաղ Սիրուշոն տեսանյութ էր հրապարակել, որտեղ որդիների հետ քննարկում էր դստեր անունը։ Կրտսեր որդին Միքայելը տղայի դեպքում առաջարկել փոքրիկին տալ կայծակ անունը, իսկ աղջկա դեպքում արևածաղիկ։ Սիրուշոյի ավակ որդին էլ Ռոբերտը առաջարկել է փոքրիկին անվանակոչել Սիրուշո։ Սիրուշոյի հարցին ինչպես կտարբերեն իրենց, Ռոբերտը պատասխանել է. «Քեզ ասելու ենք մամա, իսկ իրեն Սիրուշո»։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպիսի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին և ամենաթեժ լուրերից։ Մոնտաժ Բյութի սրահ։ Իվոլ նորագույն տեխնոլոգիան հատուկ ռադիոալիքներով խթանում է թևերի, որովայնի, գոտկատեղի, հետույքի, ազդրերի և ոտքերի մկանների տեղային զարգացումը, ճարպային շերտի չեզոքացումը և մաշկի էլաստիկության վերականգնումը։ Արդյունքն ակնհայտ է ու տեսանելի։ Խորհրդատվությունն անվճար է։